ընտրությունից հետո, մասնավորապես Բարգավաճ Հայաստան քաղաքացիական ընտրությունից հետո, որ ուժի հետ է պատրաստ կոալիցիա կազմել, որի հետ է բացառում եւ հատկապես Նիկոլ Փաշինյանի հետ այդքան կոալիցիա որևէ բարագայն կկազմի թե ոչ։ Որեմ ամենակարևորը դու վերջից պետք է սկսեիր, վայ ջան, այսօր ամբողջ ազգի խոսակցությունը, որը դա տարածում են, որ Ծառուկյանը Նիկոլի հետ պայմանավորվել է, պետք է կոալիցիայի գնային, սա ասենք թե հերյուրանքներ են, դա ամոթելա, այդ տարածողները ինչ որ ուզում են իմ ձայներից ձայն տանեն, բոլորը դել ներկա մարդիկ է, գիտեք, սա ուզում եմ ասել, որ այս հարցը փագեմ ընդմիշտ։ Գիտեք 2020 թվականի հունիսի 5-ին, որը լիարժեք առաջին միակ քաղաքական գործիչը, որը տեսնելով երկրի տնտեսական, սոցիալական, ռազմական իրավիճակը հայտարարել են, որ պետք է կառավարության 100% հրաժարական տա, որտեղ երկիրը տանում են կործանման, այդ երիտասարդ անփորձ երիտասարդները ոչ մի արդյունք չեն տվել, միայն դադար խոսում էին եւ երկիրը կանգնած է կործանման եզրին։ Ճիշտ է թե ոչ, ասել են, որ ասեն 4 ամիս ժամանակ ունեն։ Եվ ասողին լսողա պետ։ Դրա փոխարեն Ծառուկյանին ձերբակալեցին, չգիտեմ ինչ, տեսար 4 ամիս հետո փոխանակ դրա փոխարեն պատրաստվեին, կազմակերպեին, Ծառուկյանին ձերբակալեցին ու այդ կորուստները, ասենք թե հողերի ազնելը, ամեն ինչը, ասենք թե այդ զոհերը, վիրավորները, գերիները, որ ասեն անայդ կորածները, որտեղ խայտառակություն, ոնց ասեմ, դա ողբալի վիճակ էր։ Եվ դրանից հետո ես ասենք թե ամսի 10-ին եմ ասել մի բան։ Ու ամենակարևորը ուզում եմ մի բան ասել։ Այն ժամանակ, որ ամենաուժեղ կառավարության ժամանակներ, ոչ մեկը ռիսկ չեր անում բառ ասել։ Որ Ծառուկյանը որպես հայրենասեր մարդ իր տեսակետը բարձաձայնեց, ասեց, եւ դրանից հետո եղավ։ Հիմա այդ ոնց դարավ, այն մարդ ոչ մեկը ռիսկ չեր անում, որից է մի բան ասել այդ կառավարության վերաբերյալ։ Հիմա երբ կառավարությունը թուլացել է ցաներ վիճակումը, արդեն սաղ դարել են ընդդիմադիր, սա խոսում են։ Ծառուկյանն էլ դարձավ, որ պետք է գնա իմ քալի հետ կոալիցիա կազմի։ Չէ, դե դա ոչ դեռ։ Սաղդ էլ գիտեք Ծառուկյանի պատվաստներ, դուխն էլ խոսքներ, օրախոսքը խոսքա, եւ իմ պատիվը, իմ խոսքը, դա ոչ մի բանի հետ ես չեմ փոխի։ Դա բացառված է, որ ես միանամ իմ քայլի հետ։ Ես ունեմ ծրագիր, որը ներկայացել եմ, որից մեկը չի կարա հակադարձի իմ ծրագրին, որ այսօր անհրաժեշտ է օդու ջրի պես իմ երկրին, իմ ժողովրդին։ Այս վիճակից դուրս գալու համար ես գնում եմ մենակ, գնում եմ հաղթելու։ Այս ծրագրերը իրականացնեմ, կյանքի կոչ եմ։ Եթե ես չհաղթեցի, այս ծրագրերը ես կյանքի չեմ կարա կոչեմ։ Ես դրա համար եմ ասում, եթե այսօր ժողովուրդը խոսքս միշտ գործ ունի, ինչ ասել եմ, որ չի շեղում չի եղել։ Այսօր կա ցանկություն։